աշխուժ դեմքեր, որոնք տենց աշխուժորեն զեկուցել են իրանց քթացների վերաբերյալ, եղել են, ապա նրանք տրամադրել են ապատեղեկատվություն, որովհետև եթե զեկուցվել է, որ Վահան Քերոբյանը կամ Էկոնոմիկայի նախարարության այլ աշխատակիցներ, ինչպես հրապարակման մեջ է ասվում, այսինքն ինչ որ միասնական դիտավորություն ունեն եւ սենս արարքներ են կատարել, դա չի համապատասխանում քրեական գործի նյութերին, դա չի համապատասխանում իրականությանը, դա միայն իրենց մեկնաբանությունն է։ Եվ հետևաբար, եթե դրա վրա հենված ինչ որ որոշումներ են կայացվել, ապա դրանք սխալ են եղել։ Հիմա դրանց հիման վրա են եղել, թե ոչ, այդ տեղեկատվությունը ես չունեմ։ Ես պատասխանեցի։ Վարչապետ Փաշինյանը որքանով մասնակցություն ունի այս ամենի մեջ։ Ես չեմ կարող։ Այդ հարցի վերաբերյալ ոչինչ չեմ կարող փոխանցել Քերոբյանի անունից։ Մենք մոտավորապես հենց ես ենք քննարկել, հենց այն քննարկել, եւ եթե այդ թվում վարչապետին տրվել է այն բովանդակությամբ զեկուցագիր եւ այսպես կողքից էլ մի երկու փաստեր, որ իբր այ հենց սենց ա եղել, ապա դա ապատեղեկատվություն ա եղել։ Սրա մասով մենք չունենք դեռ փաստարկված ու պատճառաբանված ձևավորված դիրքորոշում։ Հիմա հասարակությունը շատ ավելի բաց և մարդիկ լսել մեր փոխանցման և ձեր հասելով։ Ի վերջո, քաղաքական իշխանությունը, Վահան Քերոբյանի հետ շակերտների մասը, աշխարհը ո՞ց ու պետք է դիտարկվի։ Այս գործը քաղաքական թե ոչ, տպավորություն է, որ մի տեսակ կաշկանդվում է կոնկրետ քաղաքական բացությունը, ասեմ, քաղաքական է, քաղաքական չէ, քաղաքական տարեր կան, տարեր չկան, կամ գործընկերոջս ասած, վարչապետ Փաշինյան ինչքանով է այսպես, որ ձև ներգրավված է ամեն ինչի մեջ։ Ես եմ շնորհակալ, ճիշտն ասած մի քիչ զարմացա, որտեվ ես չեմ տեսել իմ այսպես հարցազրույցներում կամ հրապարակային դաշտում մեկին, որ իմ գնահատմամբ իմ չափ անկաշկանդ կլինի, ուղղակի ես կխնդրեմ, որ փորձեք դիտարկել այն նուրբ շերտը, որը ես ուզում եմ տեսանելի դարձնել, որովհետև ուղղակի ասել քաղաքական կամ ոչ և ենթադրել, որ ես քաղաքականի տակ նշանակում ա, որ ուրեմն վարչապետը տեղյակա զանգել ա, ասել ա քնչական կոմիտեն գնացյալ, դա այդպես չի, կյանքն այդպես չի աշխատում, ես փորձում, դա մոտավորապես ձեր նկարագրած շղթան այն ա, ինչ որ նախաքննության մարմինն անում ա, բայց կյանքն այդպես չի աշխատում, նախաքննության մարմինը անպայման չի, և ես չունեմ փաստեր, որ այ ինչ որ քաղաքական իշխանությունում ընդգրկված անձ կամ դա կլինի, չգիտեմ, ավելի բարձր պաշտոնյա, թե ինչ հանձնարարություններ ա տվել, ես տեսնում եմ, որ կա մի ստեղծված վարկած գործ, որը չի երկար ժամանակ չի հաստատվել և չի բխում փաստերից, բայց ինչ որ ձևով առաջ ա մղվել, հիմա թե այս գործից որքանով ա տեղյակ, օրինակ ձեր ասած վարչապետը, ես կարծում եմ, որ համապատասխան ընթացակարգեր կան զեկուցման, հա՞, մանավանդ երբ որ հարցը վերաբերում ա նախարարի, փոխնախարարի սենց մասշտաբի, ես ասում եմ, որ այդ զեկություններում եթե ներկայացվել ա այն ինչ մենք տեսնում ենք հրապարակման մեջ, և եթե սրանք սնուցվել են այսպես համոզիչ դեմքի արտահայտության պնդումներով, որ դեռ այնպիսի բաներ կան այստեղ շատ վատ, դա սուտ է եղել, հիմա թե ինչպիսի արձագանք է սրան եղել, ես չգիտեմ, բայց ասում եմ, որ այս տեղեկությունները եթե ներկայացվել են, ապա դրանք չեն համապատասխանում այն ամբողջ իրականությանը, որը կա գործի նյութերում։ Ինչպես ենթադրվում է այս տեղեկությունները ներկայացվել։
Այո, ներկայացվել են այս տեղեկությունները եւ որպես դրանք հիմնավորելու լրացուցիչ ջանքեր ներկայացվել է այսպես համոզիչ դարձնելու համար ներկայացվել է ենթադրում եմ որ դեռ շատ ավելին ունենք բայց չկա շատ ավելին մենք տեսնում ենք որ այս մարդիկ նաեւ բավարար հիմքեր չեն ունեցել հիմնավորելու որ անհրաժեշտ է եղել օրինակ մեղադրյալներից մեկին ով ունեցել է մանկահասակ եւ կրտսեր երեխա կալանավորել եւ մենք այսօր տեսնում ենք որ արդեն դատարանը ասել է որ սխալ է չէ ինչ ա ինչի մասին է սա խոսում հիմա երկու տարբերակ կա կամ նախաքննության մարմինը չի հասկացել իր ձեռքի տակ եղած հիմքերը փաստերը բավարար են թե չէ կամ անտեսելով ամեն գնով փորձել է կալանավորել այդ մարդուն, չէ՞։ Հիմա սա ինչի մասին է խոսում։ Այդ նույն կերպ, այս մնացած փաստերի նկատմամբ վերաբերմունքն է, չէ՞, դրսևորվում։ Էսա, չէ՞, այս մարդկանց գործելա ոճը։ Իսկ մի դեպքում սենց են արել, իսկով ասես, որ մյուս դեպքում տենց չեն անում։ Ուրեմն մյուս դեպքում էլ են տենց անում։ Ուղղակի մենք չենք ունենում այն դատավորը, որը որ կասի հայելի տղաներ ջան, ես ինչ եք արել։ Պարոն, եկեք մի Ես չեմ կարող բացառել որևէ այնպիսի իրադարձությունների փոխկապակցում, օրինակ ինչպես դուք բարձրացնում եք կամ նաև որոշ այլոք, այս պահին չեմ կարող բացառել, բայց տեսնում եմ, որ այս գործը հենված չէ միայն եւ բացառապես այն փաստերի վրա, որոնք որ արկա են գործում։ Իսկ ով ասեց, որ հանդիպել է։ Որտեղ է նշվում։ Նայ, ես մամուլը ուշադիր ուսումնասիրել եմ, որպեսի այս հրապարակման շրջանակներում հրապարակված տեղեկատվության սահմաններում մնամ։ Նախ մամուլում չկա տեղեկություն, որ Վահան Քերոբյանը հանդիպել է Աշոտ Հովանիսյանի հետ։ Կա, որ ասում է, այնտեղ հանդիպումներ են եղել, չի ասում ովում հետ եւ այլն։ Այդպիսի տեղեկատվություն չկա։ Եվ նաեւ այդպիսի բան չի եղել։ Վահան Քերոբյանը ընդհանրապես այս մրցույթի մասին իմացել է այնքանով, որքանով որ այդ տեղեկությունները ստացվել են իր տեղակալի փոխնախարարի կողմից։ Ընդ որում, այդ տեղեկությունները չեն ստացվել ինչ-որ պարտադիրության ուժով, որովհետև անկախ նրանից, որ Վահան Քերոբյանը եղել է էկոնոմիկայի նախարար, ռենյուսը փոխնախարար, այս մրցույթի շրջանակում գործել է անկախ մարմին, մրցութային հանձնաժողը, որը ենթակա չի նախարարին, այն չի ենթարկվում նախարարին։ Իսկ Անիսպյանը չի հանդիպել։ Դրանից բնա ամենուրի աշխատանքային ռեժիմով պարտավոր է հանդիպել։ Ում Վահան Քերոբյանին։ Հա, այդտեղ նայեք, հանդիպումների մասով ուղղակի որոշ փաստական տվյալներ ես չեմ կարող հրապարակել, բայց հանդիպումների մասով խնդիր չկա, ինքնին այդ հանդիպումները, որոնք որ ձեր վկայակոչմամբ մամուլում արտացոլված են, դրանք այն մասին չեն, որ տեղի ա ունեցել ինչ-որ մեկի խախտում, մեկի կողմից խախտում կամ հոգուտ մեկի խախտում, որովհետև մրցույթների շրջանակներում, ասենք ես օրինակ բազմաթիվ մարդկանց եմ ներկայացնում, ովքեր մասնակցում են մրցույթների, եւ մրցույթների շրջանակներում մրցութային հանձնաժողովը կամ հանձնաժողովի անդամները բազմաթիվ հանդիպումներ ունենում են մրցող տարբեր կազմակերպությունների հետ։ Այդ հանդիպումը կարա լինի Ա կազմակերպության հետ, ինչ որ հարցերի վերաբերյալ մրցող մյուս Բ կազմակերպության հետ, մյուս հարցերի վերաբերյալ բազմաթիվ կարան լինեն այդ հանդիպումները, եւ իմ պրակտիկայում ես էլ տեսնում եմ, որ բազմաթիվ են։ Ես ինքս բազմիցս հանդիպում եմ տարբեր կազմակերպությունների անունից մրցույթ հայտարարած տարբեր պետական մարմինների ներկայացուցիչների
տարբեր հարցեր քննարկել այդ մրցույթի հետ կապված, որոնք օրենքի շրջանակներում են։ Ինքնին հանդիպումը ոչինչի մասին չի վկայում։ Այդ եմ ես ասում, որ փորձ է արվում նախ տեղեկատվության պակասի, այնուհետև տեղեկատվության յուրովի մեկնաբանման միջոցով ստեղծել տպավորություն, որ այդ նախնական տպավորությունն առկա լինի, հետո ասեն, «Օ, նայեք, այսպես բան են քննարկել»։ Բայց երբ որ խորազնին ես լինում, հասկանում ես, որ այդ քննարկումը նորմալ է։ Հիմա տեսեք, մենք քննարկեցինք օրինակ քաղաքական հետապնդման եւ հնարավոր բարձագույն իշխանության մասնակցության, տեղեկացվածության կամ այլ բաղադրիչների մասին, չէ՞։ Սա քննարկում է, դուք հարցեր ուղեցիք, ես ենթադրություններ, տեղեկություններ եւ նաեւ հայտնեցի, որ որոշ բաներ էլ չեմ կարող բացառել, հա։ Հիմա սա ի՞նչ է նշանակում, որ ես ասացի, «Օ, այո, բարձրագույն իշխանության կողմից պատվիրվել է սա»։ Ոչ, պետք ոչ, բայց կարա ինչ-որ մեկը տենց մեկնաբանի կողքից, չէ՞։ Այս գործը էսպիսի գործ է։